Եթերում զինուժի կիրակնորյա թողարկումն է, բարև ձեզ։ Տոնական ու հաղթական օրը մենք կպատմենք հայկական տարեգրության ամենահաղթական էջերից մեկի՝ Սարդարապատի հերոսամարտի ու մերօրյա հաղթանակների մասին։ Նախ համառոտ առաջիկա թեմաների մասին։ Մայիսյան հաղթանակների վերջին ակորդը, առաջին հանրապետության օրն ու Սարդարապատի հերոսական մարտերը զինուժի տոնական անդրադարձը։ Ավարտական հանդեսներին հաջորդում են ընդունելության դիմումները ռազմական համալսարաններում այս օրերին ակտիվ Երուսաղեմը։ Մարտական կրակ առանց վրիպումների զենիթարթիռային համալիրի կրակ եւ խոցում զինուժի եթերում։ Այսօր մենք նշում ենք հանրապետության տոնը, այն խորհրդանշում է առաջին հանրապետության ծնունդը 600-ամյա ընդմիջումից հետո հայոց պետականության վերականգնումը։ Շուրջ 1 տարի առաջ այս օրերին հայ ժողովուրդը հերոսական պայքար մղեց Հայաստան ներխուժած թուրքական բազմահազարանոց բանակի դեմ։ Հայ զինվորի աննկում ոգու եւ բազկի զորության, մեր ժողովրդի անկոտրում կամքի ու միասնականության շնորհիվ այդ պայքարը ի վերջո պսակվեց Սարդարապատում, Բաշապարանում եւ Ղարաքիլիսայում կերտած փառահեղ հաղթանակներով։ Եվ չնայած առաջին հանրապետության կարճատև գոյությանը, այն իսկապես դարձավ մեր ազգային վերածննդի եւ նոր պետականության կայացման հիմնասյունը։ Ռուս-թուրքական հակամարտության Կովկասյան ճակատում վերստին պետք է վճռվեր Արևմտյան Հայաստանի, ավելին՝ ողջ Հայաստանի բախտը։ Հայ ռազմիկները ձգտում էին օր առաջ հասնել ճակատային գիծ, արևմտահայությանը բրկել մոլեգնող սպանդից, թուրքական բռնատիրությունից ազատագրել բնիկ հայկական բոլոր տարածքները։ Ռազմական գործողությունների ընթացքը առավել քան հուսադրող էր։ Պատերազմի առաջին փուլում ազատագրվել էր Արևմտյան Հայաստանի գրեթե ողջ տարածքը, եւ նույնիսկ սկսվել էր գաղթականների վերադարձը իրենց բնակավայրեր։ Ցավոք 1917 թվականին Ռուսաստանում տեղի ունեցած բեկումնային իրադարձությունները, որոնք ըստ էության հանգեցրին ռուսական հզոր կայսրության փլուզմանը, բախտորոշ նշանակություն ունեցան նաև Հայաստանի ու հայ ժողովրդի համար։ Ձերասպանությունից հետո թուրքական հրամանատարությունը, օգտվելով հոկտեմբերյան հեղաշրջման արդյունքում ստեղծված Կովկասյան ռազմաճակատի իրավիճակից, այսինքն բանակի բոլշևիկացման գործընթացից, ձեռնարկեց Անդրկովկաս նոր արշավանք եւ նպատակ ուներ երեք ուղություններով գրավել Բաքու, Թիֆլիսը եւ Երևանը։ Քաղաքական կյանքի շրջադարձային փոփոխությունների կործանարար ազդեցության առաջինը ենթարկվեց ռազմաճակատը։ Երկրի ներսում կատարվող հեղափոխական խմորումների ալիքն արագորեն հասնում էր ճակատ, խարխլում բանակի կարգապահությունը, խիստ նվազեցնում զորքերի մարտունակությունը։ Կովկասյան թատերաբեմի ճակատային գիծը, որը 1917 թվականի աշնանը ձգվում էր Տրապիզոնից Երզնկա, ապա Մուշ եւ Վանա լճի հարավային շրջանով հասնում մինչև Ռևանդուզ, սկսեց արագորեն քայքայվել։ Ռուս զինվորն այլևս չէր ցանկանում կռվել օտար երկրում։ Ճակատային գծում տիրող անմխիթար իրավիճակը կարգավորելու համար խնդիր էր դարձել ազգային խոշոր զորամիավորումների շուտ ապույտ կազմավորումը եւ նրանցով ճակատային գիծը զանգվածաբար լքող ռուսական զորամասերի փոխարինումը։ 1917 թվականի վերջին սկսվեց հայկական բանակի կորպուսի կազմավորումը։ Կորպուսի հրամանատար նշանակվեց ռուսական բանակի փորձառու զորահրամանատար գեներալ-մայոր Թովմաս Նազարբեկյանը, զինվորական կոմիսար Նրաստամատ Կանայանը։ 1918 թվականի փետրվարին թուրքական զորքերը, խախտելով Երզնկայի զինադադարի պայմանագիրը, անցան հարձակման եւ գրեթե առանց դիմադրության հանդիպելու արագորեն հասան Կարինի ամրություններին։ Թվում էր, թե Կարինի պաշտպանության հրամանատար Անդրանիկ Զորավարին իր փորձառության եւ հեղինակության շնորհիվ կհաջողվի կասեցնել թուրքերի առաջխաղացումն այդ ամրացված հենակետում։ Ավաղ, դասալքության ախտով վարակված հայ զինվորները գրեթե առանց դիմադրության լքեցին իրենց դիրքերը եւ նահանջեցին։ Կարինն ընկավ, իսկ թուրքերի առաջխաղացումը շարունակվում էր, եւ դրա համար իրական խթանիչ դարձավ Մարտին ստորագրված Բրեստ-Լիտովսկի խայտառակ պայմանագիրը, ըստ որի խորհրդային Ռուսաստանը, արհամարելով հայ ժողովրդի իրավունքները, Թուրքիային զիջեց ոչ միայն Արևմտյան Հայաստանի ազատագրված տարածքները, այլև արդեն 4 տասնամյակ ռուսական կայսրության մաս կազմող Կարսի մարզը, դրանով իսկ թուրքական զորքերի առջև բացելով Անդրկովկասի դարպասները։ Հայ ժողովրդի գլխին կախվեց լիակատար բնաջնջման իրական սպառնալիքը։ Անդրկովկասի մահմեդականները հրաժարվեցին կռվել իրենց թուրք հավատակիցների դեմ, իսկ վրացական կորպուսը գրեթե առանց կռվի հանձնեց Բաթումը։ Ըստ էության 3 տարի մղվող ռուս-թուրքական պատերազմը 1918 թվականի գարնանը ինքնաբերաբար վերածվեց հայ-թուրքական պատերազմի։ Հայ ժողովուրդը մնաց միայնակ թուրքական զորախմբի դեմ։
Գոյություն ունի այն քյուր տեսակետը, թե իբր մենք ուղղակի դատապարտվել ենք եւ անկախության համար չենք պայքարել։ Միջդեռ ուղի հակառակն էր, որտեղ թուրքական ճակատում մենք միայնակ մնալով թշնամու դեմ կարողացանք Մայիսյան հերոսամարտերի շնորհիվ կյանքի կոչել Հայաստանի առաջին հանրապետությունը։ Կարսի անկումն այնքան անակնկալ էր եւ այնպիսի խուճապ առաջացրեց, որ հայկական զորքերը չկարողացան լուրջ դիմադրություն կազմակերպել առաջ մղվող թշնամու դեմ, ինչը եւ հանգեցրեց նոր դժբախտության։ Մայիսի 15-ին ընկավ Ալեքսանդրապոլը, բացվեց դեպի արևելահայաստանի սիրտը տանող ճանապարհը։ Այլևս նահանջի տեղ չկար։ Թիկունքում ամենայն հայոց սրբավայրն էր, Էջմիածինը, ապա Երևանը եւ մի բուռ անպաշտպան ժողովուրդ, որը նահանջի դեպքում դատապարտված էր անխուսափելի կործանման։ Պարզ է, որ իրականացվելու էր նաեւ արևելահայության գոտորածներ, ինչպես նաեւ այսինքն ռազմական գործողություններին զուգահեռ արդեն իրականացվում էին խաղաղ բնակչության գոտորածներ եւ Մայիսյան հերոսամարտերը դա այն գլխավոր խոչընդոտն էր, որ կասեցրեց նաեւ անթուրքիզմի այդ լանը իրագործում։ Արարատյան դաշտում արդեն զգալի էր մահաբեր հրեշի շունչը, որը երախը բաց սողում էր առաջ, կուլ տալում էր բիբլիական երկրի վերջին թիզ հողակտորը։ Եվ մարդկության բնորանում անհիշելի ժամանակներից ապրող ու արարող ժողովրդի համար 1918 թվականի մայիսյան զարթոնքը կդառնար վերջինը։ Համաժողովրդական կամքով դիկտատոր հրճակված Արամ Մանուկյանին, ազգային այդ գործ չին ու նրա գլխավորած հատուկ կոմիտեի անդամներին իրենց ոգու, կամքի ու վճռականության շնորհիվ հաջողվեց հիրավի անհնարինը։ Այդ օրհասական պահին հրաշք էր պետք եւ հրաշքը կատարվեց։ Սարդարապատի հրաշքը հենց այնպես չի առաջացել եւ ծնվել, դա հետևողական աշխատանքի արդյունք է։ 17 թվականի դեկտեմբերին արդեն Թիֆլիսի հայոց ազգային խորհուրդը Արամ Մանուկյանին հատուկ գործողում է Երևան ինքնապաշտպանության գործն ու զորակոչը կազմակերպելու համար։ Ստեղծվում է ապահովության խորհուրդը, հատուկ կոմիտե, Վահան Փապազյան եւ այլ գործիչներ։ Հիմնականում արևմտահայ գործիչներ եւ բարձր զինվորականությունը կազմակերպեցին այդ ամբողջ վիթխարի հսկայածավալ աշխատանքը։ Հայության մեջ կրկին արթնացավ հայկյան ազատատենչ ոգին, ազատություն կամ մահ, այլ ելք չկար։ Դեռ 3 հուսալքված ու ջլատված ժողովուրդը հուսավառված ելավ պայքարի այն գիտակցմամբ, որ սա թերևս հայության վերջին վճռորոշ կռիվն է։ Հասարակության բոլոր գործունեությունները, մտավորականությունը, կուսակցությունները, հոգևորականությունը մասնակից դարձան համազգային պայքարին։ Սկսվեց աշխարհազորայինների հավաքագրումը, համալրվեց կորպուսի զորամասերի անձնակազմը։ Ձևավորվեց մի պատկառելի զինական ուժ Երևանյան զորախմբի հրամանատար գեներալ Մովսես Սիլիկյանի հրամանատարությամբ։ Ճակատամարտի նախորդին լիովին անճանաչելի էր դարձել հայ զինվորը։ Այլևս ոչինչ չէր հիշեցնում նախկին հուսաբեկ, պարտության մտքին համակերպված առանց կրվի մարտադաշտը լքող ու նահանջող զինվորին։ Հայ զինվորը սարդարապատ հասավ արդեն հաղթանակած։ Նա հաղթել էր ինքն իրեն, հաղթահարել սեփական թուլությունը եւ մարտի ելավ իր ոգու զորությամբ թշնամու կամքը ջլատելու, վերջնական հաղթանակ տանելու վճռականությամբ։ Նա պարտավոր էր հաղթել եւ հաղթեց, վրեժխնդիր լինելով անհամար զոհերի, ավերված երկրի, ծով տարապանքի համար։ Նա հաղթեց իր հաղթանակով ամրագրելով մեր ժողովրդի ազատ ապրելու իրավունքը։ Մայիսի 22-ին գնդապետ Դանիել Բեկ-Փիլումյանի գլխավորությամբ Երևանյան խմբավորման զորքերը աշխարհազորային ջոկատների աջակցությամբ նախ ազատագրեցին Ղամշլու գյուղը, ապա ճնշելով թշնամու հոց պաշտպանությունը նրան ետ չպրտեցին նաև Սարդարապատ գյուղի դիրքերից։ Հայ ռազմիկների սրընթաց գրոհից անակնկալի գալով թուրքերը նահանջեցին, սակայն երեկոյան համախմբելով ուժերը ամրացան Արաքս կայարանում եւ Մերձակա բարձունքներում։ Առաջին իսկ մարտում հայ զինվորները ջախջախեցին թուրքական ամենամարտունակ զորամասը՝ Դարդանելյան գունդը։ Նահանջող զորքերին օգնելու համար թուրքերը բազմիցս փորձեցին գետանցել Արաքսը եւ հարվածել մեր զորքերի թիկունքին։ Սակայն Արաքսի ափին դիրքավորված հայկական սակավաթիվ ջոկատները հաջողությամբ կասեցնում էին թուրքերի բոլոր գրոհները։ Ոչ մի թուրք զինվոր հանդիպակաց ապ չհասավ։ Այսպիսով 8-օրյա մարտերն ավարտվեցին թուրքերի լիակատար պարտությամբ եւ նրանց նահանջով մինչեւ Ալեքսանդրապոլ։
Սարդարապատի ճակատամարտն արդեն բորբոքվել էր, երբ պարզվեց, որ թուրքական զորքերը Երևանին սպառնում են նաև այլ կողմից։ Մայիսի 20-ին թուրքական զորքերը սկսեցին առաջանալ դեպի Բաշապարան և Ղարակիլիսա։ Այդ պատճառով գեներալ Սիլիկյանը Սարդարապատի ուժերի մի մասը դրոյի գլխավորությամբ ուղեց դեպի Բաշապարան։ Շրջակա բոլոր բարձունքները գրաված էին, հնարավոր չէր թե վանցում կատարել ու հարվածել հակառակորդի ընթիկունքից։ Դրոն որոշեց ողջ ուժերն ուղղորդել դեպի կենտրոն և ճեղքել թշնամու ճակատային գիծը։ Հրամանատարի հնարամտությունն իր գործնարեց, և արդեն ճակատամարտի ելքը կախված էր հայ զինվորների քաջությունից և անձնուրացությունից։ Երկյուղելով, որ կհայտնվեն շրջափակման օղակում, թուրքերը գլխապատար ճողոպրեցին Ապարանից դեպի Ալեքսանդրապոլ։ 5 օր մայիսի 24-ից 28-ը տևեց Ղարակիլիսայի ճակատամարտը։ Թուրքերի բազմահազարանոց զորախումբն անընդմեջ գրոհում էր, սակայն հայ ռազմիկները Թովմաս Նազարբեկյանի, Նիկոլայ Ղորղանյանի, Գարեգին Նժդեհի և մյուս քաջարի սպաների գլխավորությամբ դիմադրում էին։ Ալեքսանդրապոլից օգնություն ստացած և քանակական գերակշռություն ունեցող թուրքական բանակին ի վերջո հաջողվեց ծանր կորուստների գնով գրավել Ղարակիլիսան, բայց առաջ շարժվել ոչ։ Ղարակիլիսայի մոտ հայկական զինվորներին հաջողվեց հիմնավորապես կասեցնել թուրքական խոշոր զորախմբի հետագա առաջխաղացումը։ Սա ոչ պակաս արժեքավոր հաղթանակ էր, և պատահական չէր, որ Ղարակիլիսայի ճակատամարտը բնորոշել են իբրև ավարայրի ոգեկոչում։ Հայ զինվորը տանուլ տվեց այս ճակատամարտը, սակայն նրա ոգին մնաց անպարտելի։ Թուրքական պատմագրությունը հայտնի է, որ ներկայացնում է, թե Հայաստանի Հանրապետությունը դա թուրքական կողմին նվերն է, դա բացարձակ սուտ է, որովհետև ապրիլից սկսված Բաթումի բանակցություններում խոսք չէր գնում Հայաստան ստեղծելու մասին։ Ծրագրվում էր միայն Վրաստան և արեստացին Ադրբեջան ստեղծելու գաղափարը։ Եվ մայիսյան հերոսամարտերը, ի դեպ ամենակարևորը Ղարակիլիսայի հերոսամարտը, կասեցրեց այդ ծրագիրը և թուրքական իշխանությունները համաձայնվեցին նաև Հայաստան պետություն ստեղծելու հետ։ Սարդարապատի և Բաշապարանի փայլուն հաղթանակներն ու Ղարակիլիսայի հերոսական արճակատումը կտրուկ փոխեցին պատերազմի ընթացքը։ Ընդամենը 10 օր առաջ անարգել առաջացող թշնամին արագորեն նահանջում էր, իսկ հայկական զորքերը պատրաստ էին շարժվել առաջ և ազատագրել Կարսն ու Ալեքսանդրապոլը։ Եվ միայն Բաթումում կնքված զինադադարը խախտեց նրանց հետագա առաջխաղացումը։ Մինչդեռ հենց այդ զինադադարը դարձավ գրեթե 600-ամյա ընդմիջումից հետո հայոց անկախ պետականության վերահաստատման փաստացի հիմքը։ Այն ոչ միայն մեզ ապրելու, գոյատևելու իրավունք տվեց, այն նաև կյանքի կոչեց մեր պետականությունը, որի շղթայի մեջ 1918-20 թվականի առաջին հանրապետությունից հետո կյանքի կոչվեց երկրորդ խորհրդային հանրապետությունը, որը ևս պետականության դրսևորում էր թեպետ ոչ անկախ, և երկրորդ հանրապետության հենքի վրա է, որ ստեղծվեց երրորդ հանրապետությունը, այնպես որ մայիսյան հերոսամարտերի և անկախության հռչակման խորհուրդը դրա մեջ է, մեկ ընդհանուր շղթայի մեջ, նորագույն ժամանակներում հայոց պետականության վերականգնումը, որն արդեն ունի շուրջ 100 տարվա պատմություն։ Այսպիսով Հայաստանի անկախ հանրապետությունը մայիսյան փառահեղ հերոսամարտերի հոգեզավակն էր։ Հայ զինվորը զենքը ձեռքին 3 ծանր գոյամարտերում թափածարյան գնով պարտադրեց ճանաչել իր ժողովրդի ազատ ապրելու, անկախ պետություն ունենալու իրավունքը։ 1918 թվականի մայիսի վերջին 10-օրյակը հայ ժողովրդի աստեղային ժամն էր, նրա ոգեղեն խոյանքի փառահեղ էջերից մեկը։ Երբ չի մնում ելք ու ջան, խենթերն են գտնում հնար, այսպես ծակեց արեգակեց Սարդարապատի մարտը մեծ։ Զանգեր, հողանջեք, սրբազան քաջերին կանչեք այս արդար պատից, սերունդներ, դուք ձեզ ճանաչեք Սարդարապատից։ Ավարայրիս ջանք առանք, այստեղ մի պահ կանգ առանք, որ շուշն առաջ շուշները ստանք Սարդարապատի պատի տակ։ Բայց մենք չնկանք, մենք միշտ կանք, մենք չհանգանք, դեռ կգանք, երբ տան զանգը, ահա զանգը, որ մեր հոգու պարտ կտանք։ Հերոսները նաև օրինակ են նոր սերնդի համար, ավակներին փոխարինողները պատվով ու պատասխանատվությամբ են իրականացնում իրենց ծառայությունը։ Մի մասը դիրքերում է, մյուսները թիկունքում։ Այս օրերին Արմավիրի Բաղրամյան զորավարժանում ակտիվ մարզումներ են անցկացվում։ Մի շարք զորամասերի ստորաբաժանումները պատրաստվում են մի քանի օրից քննություններ հանձնել, խոցելով թիրախներն ու ցուցադրելով իրենց կարողությունները։ Գրակ! Գրակ!
Այսպես ամեն օր օրը մի քանի անգամ մեկ առ մեկ կրակում են, փորձում ուժերն ու ձգտում ավելի դիպուկ խոցել թիրախները։ Ապագա հրետանավորների շարքում նաև գեղեցիկ սեռի ներկայացուցիչներ կան, աղջիկներն ակտիվ են ու երբեմն նաև ավելի արդյունավետ են գործում խոցում նշանակետերը։ Մենք հիմա անցկացնում ենք գործնական պահապանքները, փորձում ենք ընտանալներ աշխատանքի մեջ, անստանալով գործնական պահապանքները, արդեն իսկ մենք ընտացել ենք, կարողանում ենք լավ և դիպուկ կրակարցակել։ Ռազմական համալսարանի կուրսանտներն են առաջին կուրսեցիներն, առաջին հերթին ծանոթանում են զենքին, զինտեխնիկային ու լսարանից տեղափոխվելով զորավարժարան անցել են ակտիվ մարզումների։ Ցանկություն ունենք ավելի խորացնենք մեր գիտելիքները և հետագայում դառնանք լավ սպա մեր զինվորների համար։ Տղաները դիտում են, հետո մասնակցում լսում հրամանատարին, արդյունքներն ու դիտողությունները ներկայացնում է փոխգնդապետը։ Նրանց կողքին զորամասերի զինծառայողներն են նույնպես լավ պատրաստության վիճակում։ Սա զենիթարթիրային համալիրի կրակն է, դիպուկ ու անվրեպ, յուրաքանչյուր խոցում գրանցում է վերադասը, առաջադրում ավելի բարդ խնդիրներ։ Բաղրամյան զորավարժանի յուրաքանչյուր հատվածում տարբեր զորատեսակների ստորաբաժանումներ են տեղակայված։ Զինծառայողները խնամում են, մաքրում, զբաղվում տեխնիկայի սպասարկմամբ, մինչև հիմնական վարժանքները, սպառազինությունը և ռազմական տեխնիկան պետք է վերջնական տեսքի բերվի։ Այս պատրաստությունները երկու նպատակ ունեն, առաջին հերթին առաջիկա օրերին անցկացվող զորավարժություններն են զինծառայողների կարողությունները ստուգելը, ստորաբաժանումները ընթացիկ վարժանքներին զուգահեռ պատրաստվում են նաև աշնանկայանալիք մեծ զորավարժությանը։ Այս պահին պլանով նախատեսած միջոցառումներ են իրականացնում զորավարժարանում, զորաբաժանումները իրականացնում են գործընկան հրացկություններ, պատրաստվելով աշնանկայանալիք մեծ զորավարժությանը, ավելի պատրաստ, ավելի հմտորեն իրականացնելու մեր դրված խնդիրը։ Զորավարժանը պատրաստվում է նախնական սցենարի համաձայն ու հիմնական ուղղությունները մշակելով, զինծառայողները իրենց կցված տեխնիկական միջոցներով պիտի կարողանան կատարել առաջադրված խնդիրները ու ներկայացնել իրենց մարտունակությունը։ Դավիթ Դավթյան, Արթուր Ամբարձումյան, Զինուր։ Շատերը հաղթանակը կերտեցին կյանքի գնով, նրանցից մեկն էլ Արցախյան ազատագրական պատերազմում զոհված փոխգնդապետ Մարտական Խաչ առաջին աստիճանի շքանշանակիր Մեխակ Մեխակյանն էր։ Նա այն հերոսներից էր, որ զենքը ձեռքին անցավ ամբողջ պատերազմը, կռվեց ու նվիրաբերեց կյանքը հանուն հայրենիքի ու անվտանգ ապագայի։ Խոյից գաղթած Մեխակյանների գերդաստանի ժառանգ Մեխակը փոքրուց տարվեց հայ ժողովրդի պատմությամբ և գրականությամբ։ Դպրոցական տարիներին արդեն նրան ընջասենյակում ասեղ գցելու տեղ չկար, ամենուր իր խնդրանքով հոր հայթայթած գրքերն էին։ Մանկական գրականությունից սկսած կարդալ, հետո հայ դասականները լրիվ մինչև 6-7 8-րդ դասարանում հայկական գրողների լրիվ կարդաց։ Գրականությունից մեծ եղերնի ոճրագործություններին ծանոթացած Մեխակը փոքրուց տարվեց պատմական արդարությունը վերականգնելու գաղափարով։ Ավարտելով Մանկավարժական ինստիտուտի պատմության ֆակուլտետը, նա վերադառնում է հայրենի Արագած համայնք և ստանձնում գյուղի երեխաներին պատմագիտության միջոցով հայրենասիրական դաստիարակություն փոխանցելու առաքելությունը։ Երբ որ արդեն եկավ դպրոց, դասատու սկսեց աշխատել, նա ԽՍՀՄ պատմությունը սենց դրել էր մի կողմ հայ ժողովրդի պատմություն ու ոչ միայն ծրագրով էր շարժվում, այլ ինք իր համար ծրագրի էր ստեղծել և այդ երեխեքին այդ ոգով, հայրենասիրության ոգով, հայ ժողովրդի պատմության բանը սերմանում էր։ 1988-ի Արցախյան շարժումն ու դրան հաջորդած հայ-ադրբեջանական հակամարտությունը վերաիմաստավորեցին ու նախնշեցին պատմության ուսուցչի հետագա ուղին։ Հորորնությունն ու լիակատար սատարումը ստացած Մեխակը Էջմիածնի երկրապահ կամավորականների ջոկատի կազմում մեկնում է Արցախ։ Այստեղ նա գիտակցում է, որ թշնամու դեմ պայքարի ելած հայ կամավորականների համար զենքից ու զինամթերքից էլ առավել ոգին է կարևոր։ Պատերազմական թողուբոհի մեջ նա քահանա բերեց, կնքելու Էդիլու գյուղի բնակչությանն ու կամավորականներին, ինքն էլ դարձավ մկրտության կնքահայրը։
Պատերազմը գնալով ավելի էր թեժանում, ծավալվելով սահմանների ամբողջ երկայնքով։ Անհրաժեշտ էր ռազմական ավելի մեծ միավորում։ 1992 թվականի հունվարի 28-ին ծնունդ առավ Հայկական ազգային բանակը։ Պատմության ուսուցիչ Մեխակը լավ էր գիտակցում, թե ինչ ասել է պետություն և կանոնավոր բանակ։ Մենք մեզ առաջներդին, հանձամբ ես ինձ պետության զինվորիմ համարում, որովհետև մենք եթե պայքարում ենք, եթե մենք ստեղծել ենք պետություն, ապա միայն բանակային պետական կառուցվածքներում կարելի է պայքարը տանել առաջ։ Առաջ անհատական կռիվ էր, ինչպես ժամանակ մեր ֆիդայները տարել են, այդ էտապն անցավ։ Էջմիածնի ջոկատի, այնուհետև 5-րդ բրիգադի կազմում Մեխակ Մեխակյանը մասնակցեց Հադրութի, Մարտակերտի, Ֆիզուլի շրջանների ինքնապաշտպանական ու ազատագրական մարտերին։ Այդ ընթացքում նա 3 անգամ հրազենային վիրավորում ստացավ, սակայն դեռևս չապակինված կրկին շտապում էր առաջնագից։ Միշտ հարգանք էր վայելում, որտեղ ինքը փորձում էր ամեն ինչով պետ գալ իր ընկերներին, ինքը առաջնին լիներ, ինքը ինչ որ բանով պետ գալ ու անում էր, ու ինքը կարողանում էր արագ որտեղ էլ ընկնել, ճիշտ կողմ որոշվել, տարածքը, իրավիճակը ճիշտ պատկերացնել և ճիշտ քայլեր էր կատարում։ 1993 թվականին հերթական անգամ վիրավորում ստացած Մեխակին վստահվեց ներքին գործերի նախարարության 6-րդ գլխավոր վարչության բաժիններից մեկի պետի պաշտոնը։ Որոշ ժամանակ անց, սակայն, աշխատասենյակի պատերից ներս իր տեղը չգտնող Մեխակը դեռևս լիովին չապակինված մեկնում է մատաղիս։ Թշնամին նոր ուժեր էր կուտակում այդ ուղությամբ, ճանալով հետ բերել անհույս կորցրածը։ Վերամիավորվելով մարտական ընկերների հետ, Մեխակը ձեռնարկում և իրականացնում է իր վերջին մարտական գործողությունը։ Նա անկավ Թալիշ գյուղի մոտակա բարձունքում 1994 թվականի մայիսի 1-ին հրադադարի հաստատումից մի քանի օր առաջ։ Այսօր արդեն Արագած համայնքի դպրոցը կրում է մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանակիր Մեխակ Մեխակյանի անունը։ Դպրոցում նրա հիմնած ազգագրական թանգարանում և դասասենյակներում հայ ժողովրդի պատմությունը սերտող փոքրիկները չեն լսել ականների պայթունները, ոչ էլ տեսել են պատերազմի ահուսարսափը։ Հենց դրա համար էլ մարտնչում էր Մեխակը։ Որովհետև ինքն ասում էր, ես գնում եմ այնտեղ կռվելու, որ իմ երեխաների մոտ արգեր չպայթեն, իմ երեխաները պատերազմի թոհու բոհը չզգան։ Ինքն ասում էր, ես գնում եմ ճակատ, որ ճակատը չկա թիկունք, որ իմ թիկունքը ապահով լինի, դուք ապահով լինեք, ես այնտեղ ինձ ավելի լավ կզգամ, այդպես էլ բացատրում։ Ու այդ խոսակցությունների ժամանակ, որ անդադ ես դեմ էի կանգնում, ինձ խորհուրդ էր տալիս, որ պատմական գրքեր կարդամ, միգուցե ես ձևով հասկանամ։ Մեխակի կյանքի ուղին սկիզբ առավ 56 տարի առաջ մայիսի 27-ին, սակայն այն չունի ավարտ, քանի դեռ արժևորվելու և սերնդեսերունդ փոխանցվելու է պատմության ուսուցիչ, Հայոց բանակի փոխգնդապետ և 4 երեխայի հայր, հայրենանվեր մարդու Մեխակ Մեխակյանի պատմությունը։ Կարեն Պետրոսյան, Ներսես Իվանյան, Արթուր Ղարիբյան, Զինուշ։ Նոր սերունդը անցած ապրիլին ապացուցեց, որ պատրաստ է ապահովել երկրի անվտանգությունը, նրանց փոխարինողներն էլ այս շաբաթ ավարտեցին դպրոցները, շուտով նրանք կընդունվեն բարձրագույն ուսումնական հաստատություններ, շատերն էլ կընտրեն զինվորականի մասնագիտությունը։ Հայաստանում և արտերկրում գործող ռազմական կրթօջախներն առաջարկում են բարձրակարգ սպայական կրթություն երաշխավորված աշխատանքով։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարան։ Համալսարանը մասնագիտությունների մի ամբողջ փաթեթ է առաջարկում դիմորդներին։ Ուշադրություն, հիմնական բաժիններն են՝ մոտոհրաձգային, հրետանային, տանկային, ինժեներասահքրավորային, հետախուզական։ Մարշալ Արմենակ Խամփերյանցի անվան ռազմաավիացիոն համալսարան։ Նրանց ապագան երկնքում է թռչող օբյեկտների ղեկին։ Մինչև այդ, օթային ուժերի առաջամարտիկների առաջին քայլերը սկսվում են ռազմաավիացիոն բուհում, հետո թռիչքուղում և վերջապես օթում, այստեղ ու այսպես դառնում են օթաչու։ Եվ այսպես, թռչող ապարատների թռիչքային շահագործում, ինքնաթիռ և ուղաթիռ, թռչող ապարատների ռադիոէլեկտրոնային և ավիացիոն սարքավորումներ, թռչող ապարատներ և շարժիչներ, ինքնաթիռ և ուղաթիռ, ռազմական կապի տեխնիկա, հակաօդային պաշտպանության համալիրներ, ռադիոլոկացիոն համալիրներ, անօթաչու թռչող ապարատների շահագործում, ճարտարագիտական բակալավրի որակավորում։ Երևանի պետական բժշկական համալսարանի ռազմաբժշկական ֆակուլտետ։ Կրթությունը տեսական է, գործնական, բժշկական ու սպայական։ Ֆակուլտետն առաջարկում է միանգամից մի քանի ուղղություն։
բժշկական ծառայության կազմակերպում եւ մարտավարություն, արտակարգ իրավիճակների բժշկություն եւ ռազմական թունաբանություն, ռազմադաշտային վիրաբուժություն, ռազմադաշտային թերապիա եւ համազորային պատրաստություն։ Ռազմաուսումնական Հայաստանյան պլատֆորմը թույլ է տալիս կազմակերպել նաեւ լրացուցիչ եւ կարճաժամկետ դասընթացներ կրտսեր սպայակազմի համար։ Հրամանատարաշտաբային դասընթացներ, զորամասային կառավարման մագիստրոսական ծրագիր 11 ամիս տևողությամբ։ Կապիտանի համար նախատեսված է 12, մայորի եւ փոխգնդապետի համար 21 շաբաթյա դասընթացներ։ Ռազմական կրթությունն արտերկրում։ 12 պետություն այսօր զինվորական բարձրորակ կրթություն է խոստանում ապագա հայ սպաներին։ Օրինակ Ռուսաստանի եւ Մեծ Բրիտանիայի ռոհերը տրամադրում են կրթություն բակալավրի, մագիստրոսական եւ այլ ծրագրերով։ Ռազմաուսումնական կրթության բակալավրի ծրագիրը գործում Հունաստանում, Իտալիայում, Գերմանիայում, Ֆրանսիայում։ Մագիստրոսական ծրագրի լավագույն օրինակներով առանձնանում են Միացյալ Նահանգները, Չինաստանը, Չեխիան, Էստոնիան։ Հնարավորություն Հայկական ռազմաուսումնական հաստատություններ կարող են դիմել մինչև 23 տարեկան ժամկետային, պայմանագրային կամ պահեստազորի զինծառայողները եւ քաղաքացիական կարգավիճակ ունեցող անձինք՝ տղաներ եւ աղջիկներ, որոնք որոշել են կյանքը առաքելության վերածել։ Ընթացակարգը պարզ է եւ հասանելի, ընդամենը անհրաժեշտ է դիմել տարածքային զինկոմիսարիատ։ Սա քաղաքացիների համար զինծառայողների դիմումներն ընդունում է զորամասը։ Դիմումները լրացնելուն հաջորդում են քննություններն ըստ սահմանված կարգի։ Միասնական քննություններ մաթեմատիկա եւ ֆիզիկա առարկաներից։ Ֆիզիկական պատրաստության քննությունը դիմորդները հանձնում են ռազմական ինստիտուտում։ Հայոց լեզվի գնահատականը տալիս է դպրոցի ավարտական եւ արդեն հանձնված քննությունը։ Ռուսերենը միասնական կարգով հանձնում են այն դիմորդները, ովքեր Ռուսաստանի Դաշնության ռազմաուսումնական հաստատություններ ընդունվելու ցանկություն ունեն։ Եվ անգլերենը, այն անհրաժեշտ է այլ երկրների տեսական եւ գործնական ռազմական փորձը ձեռք բերելու համար։ Հայաստանի ռազմաուսումնական հաստատությունները մշակել են ցանկացողներին կրթական բազան փոխանցելու նաև ավելի ճկուն եղանակներ։ Մեկամյա սպայական դասընթացներ նախատեսված են պայմանագրային զինծառայողների եւ դասակի հրամանատարների համար։ Ռազմաուսումնական հաստատություններն ինտենսիվ գործակցում են բարձրագույն ուսումնական հաստատությունների հետ։ Սա հնարավորություն է զինվորական գործին տիրապետելու, ինչպես նաև երկրորդ մասնագիտություն ձեռք բերելու համար։ Այս ծրագրով անցկացվում են ռազմամասնագիտական դասընթացներ տարկետման իրավունքով սովորող ուսանողների համար։ Ուսանողները ռազմաուսումնական հաստատություն են այցելում յուրաքանչյուր շաբաթ, զինվորական հանդերձանքով օգտվում ռազմական գրականությունից, 2.5 տարվա ընթացքում տիրապետում զինվորական կարգապահությանը եւ առանձնահատկություններին։ Ովքեր արդեն ուսանող են, բայց որոշել են զինվորական դառնալ, ունեն այդ հնարավորությունը։ Կրթության եւ գիտության նախարարության հավատարմագրված բուհերից եւ բարձրագույն ուսումնական օտարերկրյա հաստատություններ պետ պատվերով գործուղված ուսանողները ռուհ են փոխադրվում հետեւյալ ձևաչափով։ Առաջին կուրս ավարտածները՝ առաջին կուրս, երկրորդ եւ ավելի կուրս ավարտածները՝ երկրորդ կուրս։ Այս ամենը բարդ եւ ժամանակատար չէ, հակառակը։ Ընդամենը անհրաժեշտ է ներկայացնել ուհի ռեկտորի համաձայնությունը վկայող փաստաթուղթ, ակադեմիական տեղեկանք եւ ուսանողի առողջության վերաբերյալ դրական որոշում։ Արդյունքում, եթե օրինակ քաղաքացիական մասնագիտության ֆակուլտետի ուսանողը փոխադրվում է ռազմական համալսարան, նա ազատվում է ուսման բարձից, տուն վարձակալելու, հագուստ եւ սնունդ ձեռք բերելու անհրաժեշտությունից, եւ սրան զուգահեռ երաշխավորում է մասնագիտական աշխատանքը ուսումնառության ավարտին։ Առաջին հերթին պետությունն ամբողջությամբ փոխատուցում է ուսանողի ուսման բարձը, կազմակերպում է հետուսումնական հնգամիա ծառայությունը զինուժում, այնուհետև առաջարկում է պաշտոններ ըստ մասնագիտության։ Մասնագիտությունների ցանկը հրապարակված է, որին կարելի է ցանոթանալ տարածքային զինկոմիսարիատներում ուսումնական յուրաքանչյուր տարվա երկրորդ կեսից։ Արժանապատիվ եւ երաշխավորված աշխատանք։ Ռազմաուսումնական հաստատությունների շրջանավարտներն ամիջապես անցնում են աշխատանքի։ Սա այն գրավականն է, որով երիտասարդը կարող է կառուցել իր երաշխավորված ապագան, ընդ որում մասնագիտական կարիերայի սրընթաց զարգացման փայլուն հնարավորությամբ։ Եթե այլ մասնագիտության, ասենք քաղաքացիական ծառայության անցնելու պարագայում շրջանավարտի առաջին աշխատավարձը նույնիսկ 100 000 դրամ չի կազմում, ապա բարձրագույն կրթությամբ առաջին սպայական կոչում ունեցող զինծառայողի աշխատավարձն առնվազն 200 000 դրամ է։ Ընդ որում սա վերջնական նիշը չէ, առանձնահատուկ պայմաններում ծառայության համար սահմանվում են հավելավճարներ ըստ սանդղակի։ Սա վերաբերվում է առողջության եւ կյանքի համար վտանգավոր գործունեությանը, մարտական առաջադրանքը կատարելուն, այլ բնույթի հատուկ գործունեությանը։
Զինծառայողի դրամական ապահովությունը սահմանվում է զինվորական կոչմանը եւ ծառայության ստաժին համարժեք դրույքաչափերի հիման վրա։ Սա նշանակում է, որ ավելի բարձր կոչում ստանալու դեպքում եւ աշխատանքային յուրաքանչյուր տարվան զուգահեռ ավելանում է նաեւ աշխատավարձը։ Զինծառայողի ապահովություն սոցիալական բաղադրիչներ։ Չափազանց կարևոր բաղադրիչ։ Զինծառայողները ապահովագրված են պետականորեն եւ պարտադիր։ Այս տարի ավելացվել է եւս մեկ ծրագիր՝ Զինծառայողների ապահովագրության հիմնադրամը, որի առաքելությունը նույնպես անհրաժեշտության դեպքում զինծառայողին ու նրա ընտանիքին աջակցելն է։ Զինծառայողների սոցիալական ապահովությունը կարգավորվում է նաեւ բժշկական սպասարկումների բարձրորակ եւ ոչ պակաս կարևոր անվճար ծառայություններով։ Ստացած վնասվածքի կամ ձեռքբերած հիվանդության Հայաստանի Հանրապետության տարածքում գործող բժշկական կազմակերպություններում բուժման անհնարինության դեպքում զինծառայողի բուժումն իրականացվում է արտերկրի լավագույն կլինիկաներում։ Զինծառայողների սոցիալական ապահովությունը սկսվում է առողջական երաշխիքներով, շարունակվում կացարանային հարցերի կարգավորումներով եւ վերջապես հարկային արտոնությունների մասին։ Ռազմաուսումնական հաստատություններն ավարտած զինծառայողներն ազատվում են գույքահարկից։ Սա առաջինը, հաջորդը զինծառայողներին մատուցվող ծառայությունները, պարտադիր զինվորական ծառայության զինծառայողների, կուրսանտների պաշտոնային դրույքաչափերը եկամտային հարկով հարկումն է, հիմք ընդունելով որպես նվազեցվող եկամուտ։ Սպայական ծառայությունը սկսվում է այս սցենարով եւ շարունակվում պարբերական բարեփոխումներով։ Ներկայացվածն ընդհանուր գծերով էր, մինչդեռ ռազմական ուսումնառության սպայական ծառայության երաշխիքներն ու արտոնություններն ավելին են եւ ամենօր թարմացվող։ Կուրսանտի հետո արդեն սպայի ու նրա ընտանիքի աշխատանքային եւ կենսական պայմանները լիարժեք եւ գոհացուցիչ դարձնելու համար, որպեսզի յուրաքանչյուրը կարողանա լեյտենանտի ուսադիրները մեծ ոգևորությամբ եւ նվիրումով հասցնել գեներալականի, հստակ գիտակցումով, որի տարբերություն շատերի նա ընտրել է ամենակարևոր առաքելությունը՝ հայրենիք պաշտպանելը։ Մոնտե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանը ԱԻՊ կրթական հիմնադրամի հետ համագործակցությամբ հայտարարում է ընդունելություն ԱՎԱԿ դպրոցի 10-ից 12-րդ դասարանների համար։ Դասավանդումը Արարատյան բակալավրիատ հայալեզու և միջազգայինորեն ճանաչված կրթական ծրագրով։ Դիմումների ընդունումը մայիսի 10-ից հունիսի 26-ը։ Ընդունելությունն անցկացվում է մրցութային կարգով։ Մանրամասներին կարող եք ծանոթանալ Milk.am և Gaikage-ից կամ զանգահարելով 128 հեռախոսահամարին։ Կրթությունն անվճար է, վարժարանը հոգում է կեցության, սննդի և հագուստի ծախսերը։ Ապագան կերտում են արդեն այսօր։ Մոնթե, ճանապարհ դեպի բարձունք։ Այսքան է բանակային կյանքին, հետևեք նաև Արցանց, պաշտոնական կայքի և սոցցանցերի միջոցով։ Շնորհակալություն ուշադրության համար և ցտեսություն։